Պատմությունը ասել է այնտեղ, որ հայ առաքելական եկեղեցու Արարատյան թեմի առաջնորդը, հայրապետական փոխանորդը, ձայնագրություն է հրապարակվում, որտեղ, որը ծայրից ծայր դեմ է քրիստոնեական արժեքներին եւ հայ առաքելական եկեղեցու էությանը։ Չհասկացա, հոգևորականը Բենթլի ունենա, ոչ մեկին հաշվետվություն չտա, խելագար է։ Հասկանում եք, իմ կարծիքը չի։ Դուք ասում եք, այդ մարդը դեմ է քրիստոնեական արժեքներին, հայ առաքելական եկեղեցու էությանը։ Հոգևորականը Բենթլի ունենա ու ոչ մեկին հաշվետվություն չտա, խելագար եք։ Ես անկեղծ ասած չգիտեմ ում եք խելագար համարում, բայց այդ մարդու հետ դուք բանակցում էիք եկեղեցու նորոգման շուրջ։ Եթե կարճ ձևակերպեմ, արդյոք եկեղեցին դուք պատրաստվում եք նորոգել մարդկանցով, ում դուք կարծում եք հոգևոր արժեքներից հեռու են, եկեղեցու էությունից հեռու են։ Լավ, ավելի կարճ։ Ներս, ինչ էր, Նավասարդ Կճոյաններով եք պատրաստվում եկեղեցի նորոգել։